Այսօր Նինոս Մինդայի հիվանդանոց է ժամանել բժիշկ Ջոնին, որ իր մասնագիտությամբ դերմատոլոգ է։ Նա ժամանել է Բորժումից։ Նրա մոտ կարող են այցելել ինչպես մեծահասակները, այնպես էլ փոքրերը։ Все больные будут лечиться, а кому понадобится отправляться в стационар, мы отправляем в Тбилиси или ближайшие больницы для дальнейшего лечения. Остальное, вот как придут, посмотрят результат лечения, потом они сами будут или довольны, или недовольны. Но, по-моему, эти больные в Ахалкалаке приходили с этого района. Так что у меня были из Нинуцвинда пациенты. Я уже давно здесь, почти уже 8 лет хожу в Ахалкалаке. Я не первый, потому что те люди, которые болели, приходили туда и лечились. А так, по пятницам буду здесь с 10 до 12 часов, с 9 до 10. Так. Нейродермит, псориаз, экзему, грибковые заболевания. Грибковые заболевания – ноготь. Есть еще онихомикоз, этот, эпидермофиты разные, разноцветные лишай. Почти что амбулаторно лечится, все. Алопеции, угры розовые у молодежи, которые есть. Смотря какие инфекции, если гнойные инфекции, тоже можем лечиться. Если такие для детей часто бывает такое. Նշենք, որ բացի Ջոնից մենք ունենք նաև ուրիշ բժիշկներ, որոնք այցելում են տարբեր քաղաքներից եւ գալիս են մեզ մոտ իրենց համար նախատեսված օրերին։ Իսկ թե որն է այդ օրերը, դրա մասին խոսեց հիվանդանոցի մենեջեր Ծովինար Մանվելյանը։ Ողջունում եմ բոլորին։ Ուրեմն, քանի որ այսօր ուրբաթ է, ուզում եի ասել այն մասին, որ եւ դուք այստեղ եք, ուրբաթ օրը մենք այսօր ունենք նոր բժիշկ մեր մոտ, ուրեմն դերմատոլոգ բժիշկ Ջոնին, որը մեր մոտ ժամանում է արդեն Բորժումից։ Ուրբաթ օրերը մենք նաեւ ունենք մեր մոտ ժամանում է ուրոլոգը, էլի Բորժումից, եւ ունենք կարդիոլոգ։ Կարդիոլոգը գալիս է ամիսվա առաջի եւ երրորդ ուրբաթ օրերը, իսկ դերմատոլոգը եւ ուրոլոգը գալիս են ամեն ուրբաթ օրերը։ Ունենք հատուկ օրեր, երբ ժամանում են դրսից ուրեմն բժիշկներ, իսկ ընդհանուր հունով մենք մեր բժիշկներ արդեն ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, ինչպես աշխատում ենք առաջ։ Ուրբաթ օրը միշտ մարդաշատ է մեր մոտ, որովհետև ունենք մենք այդ մասնագետների կարիքը, աշխատում ենք համալրել մոտ ապագայում, որպեսզի ունենանք բոլոր մասնագետները, դրա վրա աշխատում ենք շատ լուրջ ձևով։ Նինոս Մինդայի բնակության համար մեծ խնդիր է տարբեր հիվանդությունների պատճառով բժիշկի գնալը։ Ունենալով հիվանդանոց, ամենացանկալին ու ամենակարևորը այն է, որ այն համալրվի բժիշկներով։ Այսօր մեր համար շատ ուրախալի է, որ մեր բնակիչները տեղում կկարողանան օգտվել բժիշկի մի քանի ծառայություններից եւս։